Առաջին հերթին ուզում եմ վերջ տանք այս խայտառակությանը եւ աջակցում ենք ավելի շատ նրա համար, որ վերականգնենք մեր արժանապատվությունը, իսկ արժանապատիվ կեցվածք ընդունենք, ինչպես որ նախկինում կար, եւ այդ ներուժը մենք ունենք։ Մենք որ մի անգամ կերտել ենք հաղթանակներ, թշնամին նույնն է, ուղղակի ոչ թե իրենք են հաղթել, այլ մենք ենք պարտվել առաջինը ինքներս մեզ։ Այս փորձանքը իշխանությունը բերելով մեր գլխին։ Ո՞ւմ հետ եք կապում այդ հաղթանակները եւ ինչպիսի քաղաքական առաջնորդ եք ուզում տեսնել Հայաստանում։ Ում եք ուզում տեսնել Հայաստանի Հայաստանում առաջին հերթին այս մեկը չպիտի լինի, որովհետեւ դա ազգի խայտառակությունն է առաջին հերթին։ Երկրորդը, ուզում ենք տեսնել այնպիսի առաջնորդ, որը արժանապատիվ կեցվածք ունի, որը միջազգային ասպարեզում, թե ներկայացնելով Հայաստանը եւ հայ ժողովուրդը, մենք հպարտության զգացում ունենանք։ Եւ քաղաքական հայտ ներկայացրած ուժերից ում հետ եք հատկապես այդ հույսերը։ Ազգային ուժերի հետ է կապված առաջին հերթին Հայ հեղափոխական դաշնակցությանը եւ Հայաստան դաշինք։